Հուլիսի 1-ից արգելվել է հացահատիկի արտահանումն Արցախից, ավելին ոչ միայն ցորենի ու գարու, այլ նաև դրանց ծերունացումների արտահանումը։ Արցախի տարածքների օկուպացման հետևանքով կորսվել է նաև վարելահողերի գրեթե 80%-ը։ Արցախում առաջացել է հացահատիկի դեֆիցիտ, քանի որ 2021 թվականը բերքատվության առումով ոչ բարենպաստ տարի էր։ Ցածր բերքատվության պատճառներից էր նաև պատերազմական գործողությունների աշնանացանի աշխատանքներին ժամանակին իրականացմանը խոչընդոտելը։ 2022 թվականին հացահատիկի բերքատվության ցուցանիշները նախորդ տարվա համեմատ գոհացուցիչ են և տատանվում են 15-ից 25 ցենտներ հեկտարի շրջակայքում։ Արցախի գյուղատնտեսության նախարարությունից հայտնում են, նախկինում տարեկան հավաքում էին 80-ից 150 տոննա ցորեն, այն հայկական երկու հանրապետությունների ընդհանուր պահանջարկի մոտ 25%-ն է։ Հիմա, երբ ցորենի դաշտերի մեծ մասը 44-օրյա պատերազմից հետո անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ, հացահատիկը միայն Արցախին է բավարարելու, ասում է պատգամավորը։ Ավելի պատկերավոր որ ասեմ, լավ, ամեն 5 լավաշից մեկը Արցախից էր գալի, ամեն 5 բուխանկահացից մեկը Արցախից էր գալի։ Հիմա դա չկա։ Իրանք պետք է կարողանան տեղական ռեսուրսներով իրենց բավարարեն։ Գյուղատնտեսության նախկին փոխնախարարը այս որոշումը կարևոր քայլ է համարում, որովհետև ասում է Արցախում կան անվտանգության ու հաղորդակցության ուղիների խնդիրներ։ Ոստի հացահատիկի յուրաքանչյուր կիլոգրամն ունի մեծ նշանակություն։ Այդ ցորենը, որը գալիս էր Արցախից, մեր այն ոսկե պահուսներ, որ լարսի փակման կամ այլ պատճառներով, երբ որ մենք ցորենի խնդիր ունենայինք հանրապետությունում, կրկնում ենք, ունենք ոսկե պահուստ, հիմա դա չունենք։ Արցախը ոչ միայն անվտանգության առաջնագիծ է Հայաստանի Հանրապետության համար, այդ թվում նաև հացատիկի առումով։ Հարությունյանի համոզմամբ Հայաստանի իշխանությունները պետք է չքնեն ու գիշեր ցերեկ մտածեն, թե ինչպիսի առաջնահերթ տարբերակներ պետք է գտնել արցախցիներին օժանդակելու համար։ Կորցրել են հողերի մեծ մասը, 75% եւ ավել, եւ այն փոքր տարածքներն են, որոնք որ մշակվում են հերոսաբար, որտեղ ուղի նշանարության տակ, այնտեղ ամեն 1 հեկտարը հավասար է այստեղի 100 հեկտար մշակելու։ Ու ժամանակին Արցախն է հանրապետությանը միշտ ռեզերվ հանդիսացե նեղ օրերին, փակ ճանապարհներին, որ ուղարկվելա ցորեն հացատիկ։ Հացատիկի հիմնական մասը Հայաստանը ներդրում է Ռուսաստանից։ Արթուր Խաչատրյանի կարծիքով, այն, որ հիմա Ռուսաստանը հնարավոր է արգելի կամ նվազեցնի արտանումը մեր երկիր, քիչ հավանական է, բայց չի բացառում ու հիշեցնում է լարսի խնդիրը։ Հայաստանի իշխանությունները պարտավոր են այդ հարցը լուծեն։ Թե չի մոտ այն տպավորությունը, որ իրանք դիտմամբ այդ հարցը չեն լուծում, որ ներսում Թուրքիայի հետ ճանապարհների բացման պահանջարկ առաջանա։ Մեր հարևան Վրաստանը նույնպես հուլիսի 4-ից 1 տարով ցորենի և գարու արտահանումն արգելելու որոշում է կայացրել։ Արթուր Խաչատրյան այստեղ քաղաքական խնդիր չի տեսնում։ Ասում է, դա ընդամենը սեփական շուկան պաշտպանելու հարց է։ Հիշեցնում է, նախորդ տարի հենց ինքն է արգելել Հայաստանից օրինակ կարտոֆիլի արտահանումը, որը չարվեց, և քանի որ շատ ցածր էր բերքատվությունը, ունեցանք այդքան բարձր գին։ Հայաստանն էլ պետք է որոշակի գյուղմը թերքի վրա սահմանափակում դնի։ Եվ նաև այդ սահմանափակում դնել էլի մի շատ կարևոր ազդակ կլինի, նախ որ սեփական բնակչությանը կարողանա սապովես, և երկրորդը նույն Ռուսաստանը, որը ներմուծման արգելք դրվեց և միան լիցենզավորված ընկերությունները ներվաճառում, ինչի էր դա անում, որովհետև կար մտավախություն, որ Հայաստանը կարող է տրանզիտ երկիր դառնալ, Հայաստանը ներմուծի և հետո արտանի երրորդ երկրներ։ Հավասքն դրանով մենք նաև ուղերձ կաղենք, որ այն հացահատիկը, որը մենք երրորդ երկրներից գնում ենք, ինքը չի վերարտահանվի։ Պետք է ավելացնել ցորենի ցանկատարածքները, պետական օժանդակությամբ, վստահեցնում է Հարությունյանը, ինչն այս պահին նրա խոսքով բացառապես չի արվում։ Ես տեսնում եմ, որ քայլ չի կատարվում, տարեստարի ցորենի ցանկատարածքները նվազել են իրենց իսկ ասած թվերով, ոչ միայն ցանկատարածքները, այլ նաև բերքատվությունն է պակասել։ Ու ընդհանուր քաղաքականությունը գյուղատնտեսության հանդեպ, կարելի է ասել, տանում է, տարել է վերջնական կործանման։ Հայաստանում հացահատիկի ցանկատարածությունները 20%-ով են նվազել, իսկ մշակվող տարածքների բերքատվությունը 40%-ով։ Ալինա Սիմոնյան, Տարոն Ղանդելյան, Երկիրն այսօր։